Համաձայն փոփոխված սահմանադրության և ազգային ժողովի կանոննակարգ կորեկտ սահմանադրական օրենքի այսուհետ միջազգային պայմանագրերը պետք է վավերացվեն, չեղյալ այդ արարվեն ոչ թե որոշումով ազգային ժողովի, այլ օրենքով։ Իսկ օրենսդրական նախաձեռնության իրավունքը պատկանում է ազգային ժողովին, ներողություն կառավարությանը։ Ուստի առաջարկում են այն փոփոխությունները, որոնց շնորհիվ հնարավորություն կլինի, որ կառավարությունը օրենսդրական նախաձեռնությամբ ներկայացնի համապատասխան որոշումը, միաժամանակ պահպանելով նախագահի լիազորությունները, որոնք սահմանված են գործող սահմանադրությամբ։ Բացի դրանից նաև առաջարկվում է, որպեսզի բոլոր այն միջազգային պայմանագրերը, որոնք այսօր գտնվում են ազգային ժողովում, մեկ ամսյա ժամկետ տրվի կառավարությանը այդ ընթացքում, որպեսզի կառավարությունը համապատասխան որոշումներ, օրենքի նախագծերը ներկայացնի ազգային ժողով։ Հարցեր զեկուցողին առարկություն մեկ ամսյա ժամկետում, իսկ մենք գույքագրել ենք ինչքանան։ 30 համաձայնագիր կա։ 48 հասցնում ենք։ Պարոն վարչապետ, այո, հասցնում ենք, որովհետև իրականում ընդհանրապես դա դառնալու է հետևյալը։ Օրենք մեկ հոդվածանոց, որը ասում է վավերացնել, այսինքն սա տեխնիկական աշխատանք է, ֆորմալիզացնելու ենք այդ երկու ընդհանրապես։